սուրճ է օգնում, թե խանգարում են իհարել։ Ես ինքս նույնպես հիմա կզարմանաք, բայց սուրճ նույնպես չեմ խմում, չնայած մեր ընտանիքում ու ընդհանրապես հայկական ավանդությունում սուրճը դա հյուրընկալության նշան է։ Մեր տունը կա սուրճ, որը տարվա սկզբին գնում ենք եւ մինչեւ տարվա վերջ ինքը այդպես փակ տուփով մնում է։ Չեմ օգտագործում ընդհանրապես ֆավորիտներից մեջ միայն թեյն է, բայց սուրճը ինքը վտանգավոր չի, սուրճը լավ խմիչք, լավ ըմպելիք է, լավ հաճույք է պատճառում, այո, տոնուս էներգիա է տալիս, բայց սուրճը ունի մեկ թերություն այն մարդկանց համար, ովքեր սիրում են սուրճը դատարկ չխմել։ Եվ ես ունեմ հաճախորդներ, որոնց հետ ընթացքում շփվելու, երբ որ տան այց եմ գնում, հյուր իրենց, ընտանիքի հետ ծանոթանալու, սննդակարգին, սառնարանին ծանոթանալու, նկատում եմ, որ սուրճ ենք խմում, okay, 2-3 անգամ, 2-3 ժամվա ընթացքում մինչև շփվում ենք սուրճ ենք խմում եւ ամեն սուրճի հետ մեկ հատ կոնֆետ, մեկ հատ կոնֆետ, մեկ հատ կոնֆետ։ Ես հետ եմ դառնում սննդակարգին, որ գտնեմ պատճառը, թե ինչն էր խնդիրը, որ քաշը դժվար էր իջնում, տեսնում եմ, որ օրվա մեջ 7 անգամ սուրճ է խմում։ Վերադառնալով անալիզ անելով հասկանում եմ, որ այդ 7-ի հետ 7 հատ կոնֆետ է եղել։ Բացի այդ խմում են սուրճը կաթով կամ սուրճը սերուցքով։ Կաթով տարբերակին դեմ չեմ, կաթի ալտերնատիվաներ էլ կան, սովորական կովի կաթը դե թողենք մի կողմ, ալտերնատիվներ էլ կան, կոկոս, նուշ եւ այլ։ Խնդիր չունեմ դրանց հետ կապված, եթե էլի հավելյալ սիրոպ կամ շաքարավազ չի ավելացվում, սակայն սլիվկաների տարբերակը, սերուցքի տարբերակը շատ ճարպոտ են, ամենացածր ճարպի քանակ ունեցող սլիվկաները այսօր սերուցքը դա 15-ից 20%-ն է, իսկ 20% մաքուր ճարպ ուղարկել օրգանիզմ, բնականաբար չտեսնելով, այսօր կան շատ սուրճի կետեր կան, երիտասարդները գնում են տալով 1000-2000 դրամ, ամեն օրը մի քանի անգամ խմում են այդ սուրճերը, հենց սլիվկաներով ու սիրոպներով, եւ անցնում է ժամանակ, մազակալում, հորմոնալ խնդիր, ավել, քաշ, ճարպոտ մարմին, ցելյուլիտ, որտեղից եկավ։